Ժողովուրդ ջան, չենք հավատում այն վիդեոներին, որ սարքել են ու այսօր տարածում են, որտեղ որ մարդիկ մասկաներով արցախցու ակցենտով իբրև թե Նիկոլին են սպառնում։ Սա սարքած բան է։ Անողը չէր նախազգուշացնի մեկ։ Եվ երկրորդ, այդ որտեղից Նիկոլը տենց միանգամից պարզեց, թե ով է իրա այդ վիդեոյի պատվիրատուները։ Չենք հավատում, սա սադրանք է, նպատակ ունի նախ եւ առաջ արցախցիների հանդեպ ատելություն բորբոքել, դրանից հետո դա ուղղորդել դեպի բախումների, որպեսզի ընտրությունների իրենց գահավիժող այս ռեյտինգի պայմաններում իրանք տեսնում են, որ իրենց ռեյտինգը գահավիժում է, ընտրությունները չեղյալ հայտարարելու համար, չեղարկելու համար ինչ որ դրություն հայտարարեն, արտակարգ դրություն հայտարարեն եւ այլն։ Սա տիպիկ Հիտլերի մեթոդն է։ Ժամանակին Հիտլերը այս ձևով Ռայխստագի շենքը վառել տվեց, մեղքը գցեց այլ քաղաքական ուժերի վրա իշխանությունը զավթելու համար։ Նույն բանը իրենք են ուզում անել։ Սադրանքի չենք տրվում, չենք հավատում։ Հանգիստ շարունակում ենք մեր գործը, հունիսի 7-ին մենք իրենց քվեաթերթիկով հեռացնելու ենք իշխանությունից։